1963-ի օգոստոսին կայացավ ամերիկյան քաղաքացիական իրավունքների շարժման համար բեկումնային քայլերթը Վաշինգտոնի կենտրոնում։ Դրա նշանաբանն էր ռասայական հավասարություն։ Իսկ այս քայլերթի կազմակերպման գործում մեծ էր կանանց դերը։ Քայլերթի մասնակիցները մինչ օրս հիշում են այն հսկայական մարդկանց թիվը, ովքեր հավաքվել էին Վաշինգտոնում։ Թելմա Դիլայան նշում է, որ այստեղ էր եկել սևամորթ կանանց ազգային խորհրդի նախագահ Հեյթ Սի կոչով։ Նա նշում է, որ անհամբերությամբ սպասում էր դոկտոր Դորոթի Հեյթսի խոսքին։ Հայտնի այս ցույցում կանանց ձայնը միայն երգերում էր ընդգրկված։ Եվ Հեյթսը գլխավոր բանախոսներից չէր, չնայած իր կարևոր մասնակցությանը։ Ռուբի Բրիջեսը 2011-ին Սպիտակ տանը հանդիպում ունեցավ նախագահ Օբամայի հետ։ Նա առաջին աշակերտներից էր, ով իրավունք ունեցավ այցելել դպրոց սպիտակամորթների հետ։ Սպիտակ տանը փակցված այս նկարում նա դպրոց է գնում ոստիկանության ուղեկցությամբ։ Քաղաքացիական շարժման կարկառուն ևս մեկ դեմք է Ռոզա Փարքսը։ 1955-ին նա հրաժարվեց անցնել ավտոբուսի ետևի սևամորթների համար նախատեսված մաս, որի համար ձերբակալվեց։ Ինչի արդյունքում Ալաբամայի սևամորթ քաղաքացիները բոյկոտեցին հասարակական տրանսպորտը։ Ռոզա Փարքսի արձանը կանգնեցվեց Վաշինգտոնում այս տարի, իսկ արձանի բացման ժամանակ հանդես եկավ ինքը նախագահ Օբամա։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։